Ya hatta kofe ezberi. E de bançka. Դունը ոչ մի բան չկա։ Զանգի մամային, դու այն մեր փռից են համով խմորեղեններից բերի։ Բայց մամայի մոտ փող կա։ Կա պրոբլեմնա։ Որ ասում եմ զանգի, ուրեմն զանգի։ Ավետ, առանց այն էլ ես ու դու չենք աշխատում։ Խեղճ ծնողներդ են ամբողջ տան հոգսը հոգում։ Ինչ պարտադիր է ամեն անգամ սուրճ խմելուս խմորեղ եմ պիտի ուտես։ Ասի որ ասում եմ, ուրեմն պարտադիր է, Լիլիթ։ Դե որ պարտադիր է, ինքդ էլ զանգի։ Ես ինքս ամանչում եմ այդ մարդկանցից արդեն։ Ասի շմորթ ես դու։ Կլինի մի անգամ մարդավարի իմ ուզածս անես։ Ամեն անգամ մի բան բզբզում ես, լրիվ հարամարիր։ Դե շնորհակալություն էլի։ Ինչա, սխալ բան եմ ասում։ Ընդամենը ուզեցի զանգես իմ մորը, այն էլ իմ մորը, ոչ թե քո։ Ասա զանգի, ճիշտ թեմա սարկում ստից։ Որովհետև էլ չեմ դիմանում։ Արով սայլես հերիքա տանես, հա։ Ավետ, երբ ես աշխատանք գտնելու։ Ինչի համար աշխատանք չես փնտրում։ Ոսինս պետք չի, չեմ փնտրում։ Ուրիշ։ Վերջվերջո մենք ընտանիք ենք։ Մեր ընտանիքի երկու օքին աշխատում է, ինձ լրիվ հերիք է։ Իսկ ինձ հերիք չի։ Ամեն անգամ ես չեմ կարա գնամ հորիցդ մորիցդ փող ուզեմ։ Լսի իմ, օրնոմորից չես կարում ուզես։ Քո օրնոմորից ուզի, ինչ ես ուզում։ Դու կարող ես մի քիչ լուրջ լինել։ Բայց ես շատ լուրջ եմ ասում։ Ով ասում որ մենակ մեզ իմ հերնումերը պետք է պահենա։ Չէ, դու հաստատ գժվել ես։ Այդքան եմ գժվել, որ այն ու մեր այդ խոպանտեղ առրոք փառոք ապրում են։ Հասա թո մի քիչ փող ուղարկեն, ինչ պետք է լինի որ։ Ոչ չեն ուղարկում։ Լավ է, Լիլո։ Այդ փողը որ ուղարկում են։ Մեկ-մեկ առիթի ծառից ինչ որ կնունքից ծնունդ $100 փող են ուղարկում։ Փողը իմ այն ու մերն են աշխատում, որ համ ինձ է, համ էլ քեզ։ Դրա համար ինքդ էլ գնա աշխատի, որ դու պահես։ Տենց ման չի լինելու։ Հետո չասես, որ չեմ զգուշացրա, եթե դու չաշխատես, ես եմ աշխատելու։ Հա, էսա, աշխատեցիր։ Ես լուրջ եմ ասում։ Բայց գիտես ես ինչքան լուրջ եմ ասում։ Ախք, որ դժվարեն մի քտար պեսոք գցեր սրա մեջ։ Ավետն ու Լիլիթը մոտ 2 տարի էր ինչ ամուսնացել էին։ Այդ 2 տարվա ընթացքում Ավետը ոչ մի օր չէր աշխատել։ Նա ոչինչ չէր անում կնոջն ու իր ընտանիքը սեփական քրտինքով պահելու համար, ինչը շատ էր մտահոգում Լիլիթին, ով անարմար էր զգում ամեն անգամ գումարի համար Ավետի ծնողներին դիմելու համար։ Նվեր ու մնացիր։ Եկա, եկա, դու ճաշը լցրու։ Լցրած արի։ Չեմ գերանուշ լինի։ Ես մենակ երկուսով ենք հաց ուտելու։ Հա, Ավետը դուրս եկավ, Լիլիթն էլ ընկերուհու տաննա։ Մանապատահ է։ Ինչ։ Ինչ իմանամ։ Հարսիդ քիթ մռութը դուրս չեկավ։ Հա, վիճել են Ավետի հետ։ Ինչ է ավել, լուրջ բանո չկա։ Ուֆ։ Իբր թե չգիտես։ Ամեն անգամ նույն պատմությունն է, թե ինչի Ավետը չի աշխատում։ Այդ աղջիկը աշխնում միտքը մենակ մի բանի վրա։ Ոնց որ ուրիշ հետաքրքրություն չունենա։ Ասա ի՞նչ տա պակաս։ Գեր խմի ապրի էլի։ Որ այդքանը հասկանար, մեր տղուն հանգիստ կթողներ։ Լսի, չես կարող մի կարգին բացատրես իրան։ Հազար անգամ եմ խոսել։ Դե որ հասկանար, կհասկանար էլի։ Բայց հետո։ Արի ես անգամ դու խոսի։ Էդ էր պակաս, որ ես կնգա գործերին խառնվեմ։ Դե գոնե քեզնից կազդվի։ Հա, հեսա։ Հա, բայց ի՞նչ անենք։ Մի օր ներվերը չի երիկի կտա դրան կսատկացնի։ Ինչ ուզում ես թողան իրա գործնա։ Նայ էլի նվեր։ Գլխներից պատմություն ա դառնալու։ Լսի աղջիկ ջան, ես դրա ոչ հավեսն ունեմ, ոչ տարիքը, ոչ մակարդակը։ Լավ էլի նվեր։ Դու էլ։ Լավ։ Մի բան կմտածեմ։ Ապրես։ Ես ասի կմտածեմ, չասի կխոսեմ։ Քո մտածելը լավ գիտեմ։ Արի հա։ Ման, հա, ես եմ, չէ, գնացի, ու աչկիս կեզ մաղարիչ պիտի անեմ, իրենց պայմանները շոտ դուրուս եկան, ոնց որ իմ տվյալնեն է իրենց, հա, Ման ճան, եվս մեկ անգամ շնորակալ եմ, զանգեմ ճան, լավ, պակա։
Լիլիթը գնալով ընկերու մոտ իմացել էր, որ վերջինիս ծանոթներից մեկը իր սրճարանի համար մենեջեր էր փնտրում։ Որոշել էր դիմել նրան։ Հարցազրույցից հետո պարզ էր դարձել, որ Լիլիթը կարող է հենց հաջորդ օրվանից անցնել աշխատանքի։ Ոգևորված իր հաջողությունից Լիլիթը շտապում էր տուն ամուսնուն հայտնելու հրաշալի նորությունը։ Տունը լրիվ ցնդե։ Ո՞ս կարա ավոյ կնիկը աշխատի։ Ավե դու չասեցիր, որ չես աշխատելու։ Իսկ ես կարամ աշխատեմ։ Դու խելքը թացի հետ ես գերե։ Հա՞։ Բայց ինչը բայց ես ո՞նց կարայի նման բան ասեի, մտածելու ունակություն ունենայիր, կհասկանայիր, որտա կատակ էր։ Ավետ, ես այդ մարդկանց հետ խոսել եմ, իրանք ուզում են, որ ես իրանց մոտ աշխատեմ, ես էլ եմ դա ուզում։ Դու հասկանում ես ես ինչ եմ ասում։ Ո՞նց հասկանամ, եթե ինքդ չես ուզում գործի անցնես։ Լիլո, դու ուրիշ թեմա ունես խոսալու, ամեն օր առավոտից երկու նույն բանն ես խոսում։ Հա որը խոսում եմ, ինչ որ բանա փոխվում։ Եթե չես կարող փոխես, ինչ որ թեմա գտնես, ուրեմն մի զզվզա ոնց որ սաղոց լինես։ Հերիքա, հա ինձ վիրավորես։ Դու բաս սաղոց չես, ինչ ես։ Երկու տարի ես ուղղը սաղոցում ես, մարդ մի քիչ պետք է իրան հաշիվ տա։ Ավետ, ես քեզ լուրջ եմ ասում, ես ես վիճակը էլ չեմ կարող հանդուրժել։ Դու դիշ պետք է անես, որ չես հանդուրժում, հա։ Ինձ հետ այդպես չխոսաս։ Ոնց արժանի ես, տենց էլ խոսում եմ։ Արժանի եմ։ Գիտես ես ինչի եմ արժանի։ Որ իմ ամուսինն էլ մի քիչ մտածի իր կնոջ մասին։ Գիտակցի, որ ինքը վերջապես ընտանիք է կազմել ու մի քիչ պատասխանատվություն ունենա։ Ես ինչ եմ խոսում, դու ինչ ես խոսում։ Ավետ, ես էս տանը չեմ նստի ու քո ծնողների հաշվին ապրեմ։ Լեզուդ կաշպայի։ Ես լուրջ եմ խոսում։ Ես էլ եմ լուրջ խոսում։ Ես քեզ չեմ թողի, որ դու աշխատես ու ինչ-որ մեկն էլ ծիծաղայի վրա։ Հազարավոր ու միլիոնավոր կանայք են աշխատում այդ ուն վրա այն ծիծաղում, որ կասես։ Լիլո, որ այդքան հասկանայիր, հիմա ես լեկցիան քո գլխին չէի կարդա։ Ավետ, Հերիքա զայլս տարար արդեն։ Մտածի, որ իմ համբերությունն էլ սահման ունի։ Մի օր կարող այս ամենի չին չդիմանամ, հելնեմ ու գնամ։ Այսինքն, արդեն ասացի, իսկ մնացածը դու մտածի, ոնց կուզես։ Իսկապես չեմ հասկանում։ Ինչն է պատճառը, որ ամբողջ օրը տղայիս հետ կռիվ ես սարքում։ Մամ, դու լավ գիտես իմ ուզածը ինչ է։ Աղջիկ ջան, ինչ տապակաս, որ ընկել ես այդ տղայի հետևից։ Տենց, Ավետը երբեք պատասխանատվություն չի սովորի։ Հա, ուզում ես ասել իմ տղան անպատասխանատու է։ Բա ինչ անեմ, եթե ինքը ոչ մի բան չի ուզում անի իր ընտանիքի համար։ Ես զարմանում եմ, մի ուրիշը քո փոխարեն մատը կթաթախեր մեղրի մեջ ու կվայելեր, իսկ դու ամբողջ օրը կռիվ ես սարքում, աշխատի հա աշխատի, աշխատի հա աշխատի։ Ինքը չի աշխատում, ես եմ աշխատում, վատ ես ապրում։ Չէ, ուղղակի ես չեմ ուզում ամեն անգամ մի բան անելուց առաջ գամ քեզ ու պապային խնդրեմ։ Հա, դեց մեծամտացել ես։ Մամ, ի՞նչն եմ մեծամտացել, ես անգամ գնացել աշխատանքի եմ ընդունվել, որ մի բան կարողանամ իմ ընտանիքի համար անեմ։ Ինչ աշխատանք, Ավետը գիտի։ Հա, գիտի, բայց դեմ այմ աշխատելուն։ Նորմալ է, որ դեմ է, բա դեմ պիտի լի, բա ինչ պիտի անի։ Ինչի, աշխատելու մեջ վատ բան կա, մամ, դու էլ ես աշխատում, ի՞նչ կա դրա մեջ։ Եթե ամուսինդ չի ուզում աշխատես, ուրեմն չպետք է աշխատես։ Դու փոխանակ իմ կողմը բռնես, Ավետին էլ համոզես, որ ես աշխատեմ, դեմ ես դուրս գալիս, հա ինձ։ Ես նենց տղա եմ դաստիարակել, որ ինքը շատ լավ գիտի, որն է սխալ, որն է ճիշտ։ Այսինքն, որ 30 տարեկան տղամարդը կյանքում չի աշխատել, էտա ճիշտ։ Ճիշտ է նա, որ կինը չպետք է դեմ դուրս գա ամուսնուն։ Ուսկես ռոշն էլ համոզի, որ իր զավակի դեմ դուրս գա։ Մամ, դու սխալ ես։ Հերիքա Լիլիթ, էլ չշարունակես։ Ինչքան փորձեցի մարդավարի խոսել, դու քեզ կորցրիր։ Հանգիստ լսի տեղդ։ Հետո ուշ կլինի, մամ։ Ինչ է ուշ կլինի։ Ինչ ես ամեն անգամ լուն ուղ սարկու։ Ինչ է բավես մարդավարը։ Հա, ման է, ման ջան, հարմար չէ էլի, ես քեզ հետո կզանգարեմ, լավ ման ջան։ Հե
այդ ինչի արմար չէր, որ զանգել էր ասել, որ գործի չես գնալու։ Չես լսում, կոյդ եմ խոսում։ Ես դեռ չեմ որոշել։ Իսկ դու չես որոշել, ես որոշել եմ, դու չես աշխատելու։ Երբ գործ կունենաս, այդ ժամանակ կորոշես։ Բախտդ բերեց հերս եկավ։ Եա, ջահելներ ես տաննեք։ Հա, պապ ջան, քեզ ես սպասում։ Հա, բոլիս։ Ես Էրիկա։ Երևի էլի պապ։ Բայ չունա։ Դե ու չունես, ուրեմ պիտի յոլա գնամ։ Դե գնացի ես, ուշ եմ գալու։ Հա, գնա բոլիս, ուրախ ժամանց քեզ։ Ես ինչ ես քիտ մռութդ խառնել, Լիլիթ։ Որովհետև Ավետի փոխարեն ես եմ ամաչում։ Դու Ավետի փոխարեն մի ամաչի։ Ավետը իմ տղեն է։ Ես Ավետի համար պիտի ամեն ինչ անեմ։ Բայց ինքն էլ չէ, ինչ որ պարտավորություններ պիտի ունենա։ Ում առաջ։ Իմ։ Ես Իրանից գող եմ։ Բայց մյուսօրը Ավետը ոչ մի բան չի կարողանալու ինքը անի։ Լսի աղջիկ ջան, վերջին անգամ եմ ասում։ Ավետը իմ տղեն է, իմ տղեն։ Ու ես քանի սաղ եմ, Ավետը չպիտի աշխատի։ Բայց ինչի՞։ Բայց ինչ էր ասում։ Ուզում ես, որ Ավետը 2 կոպեկի համար ուրիշի ձեռի տակ վիզ ծռի, հա։ Ես աշխատում եմ, ես Էրիկա։ Ախր սենց ոնց կլինի։ Վերջ։ Երբ որ ես չեմ լինի, Ավետը մի բան կմտածի։ Քանի դեռ ես սաղ եմ, ես չեմ թողնում, որ Ավետը 2 կոպեկի համար էշություն անի։ Բայց աշխատելը հաճելի է մարդու համար, կարևոր։ Ինչի եք տենց ասում։ Ասում եմ, որ էլ չշարունակես, բայց ոնց որ տեսնում եմ, դու տենց էլ բան չես հասկանում։ Բայց ես ընդամենը ուզում եմ։ Վերջ, վերջացրու։ Դու գործ չունես, գնա քո գործն արա։ Ինչ ես քիտդ գողը իմ ու Ավետի գործերի մեջ։ Լիլիթը գիտեր, որ ամուսնու ներկայիս վարքի վրա մեծ ազդեցություն էր ունեցել նվերը։ Նա ցանկանալով պաշտպանել որդուն, նրան սովորեցրել էր անհոգ անպատասխանատու կյանքի, ինչը պարզապես անընդունելի էր Լիլիթի համար։ Լիլիթը հասկանում էր, որ ոչինչ չէր կարող փոխել Ավետի հետ հարաբերություններում, քանի նվերը չէր փոխել իր վերաբերմունքն ու պահանջները որդու նկատմամբ։ Վերապրես։ Ես դու չես խմու։ Չէ։ Ինչի՞ չեն շմտ մի քիչ բարձր։ Հա, մի քիչ բարձր։ Ինչքան մի քիչ։ Ոայ դե լուրջ բան չկա։ Համել ապրես։ Այսինքն որ դրան ինչ որ պետք է ասելես։ Քիթանես կախեր, դրանից հասկացա, որ լավ էլ տեղն ես դրել։ Լավ, վերջ դու։ Ավոները կուշ եկավ։ Հա, տղերքի հետ հավաքվել էին։ Գիտեմ։ Նստեցի, սպասեցի, սպասեցի, բայց քո նստարավ, չիմացա երբ եկավ։ 5000 քեսերի հաջողված լուծում։ Ավելի քան 100 միլիոն դոլարի փոխհատուցում տուժածների 818-777-7777 կամ Lucky 7։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ Ոյ, վալուս այ ժողովուրդ։ Այդ տղա օրը ճաշա դարի քո համար էլ բարի լույսը։ Ատելիս կոֆե դուրելի գլուխս սենսակը պայթի։ Հեսա բալես, կարող է գլխացավի դեղել բերեմ։ Չէ, դու ուրեմն այդ կոֆե դուր։ Հիմա բերեմ։ Լիլիթն էլ ա քնած։ Չէ պապ, անընդուս է եկե։ Հա, էրեք չի բողոքի ինձանից։ Պապ, դու չի գիտես, որ Լիլիթը չի կարա քեզանից բողոքի։ Դե էրեք մի քիչ խիստ եմ խոսացա հետո։ Այդ կապ չունի երես։ Ոչ մեկ չի կարա իմ ծնողների դեմ ինչ-որ բաներ անի կամ ապել պակաս խոսա։ Դիաբել լավ։ Եթե չէ ջան։ Պապ։ Հա տղա ջան։ Հատ գործ կա։ Երի տղա կնոջիցդ վարակվեցի՞ր։ Չէ, ես լրիվ ուրիշ թեմա եմ։
Ինչ գործ։ Այն արվան Գևորին հիշում ես։ Գևոր։ Չէ, չեմ ճանաչում։ Պապնաշանի տղեն։ Հա։ Ինչ կա։ Հետո այն, որ երեք այդ առիթին ինքն էլ կար ու մի թույն գործակցրել է։ Այդ տղասը հասկանա միշտ գործ։ Բերնա փոխադրումների հետ կապված է պապ։ Ու ինչ։ Ու այն, որ իրան գործ ընկերա պետք։ Ինչ գործ ընկեր։ Պապ, ինքը բարձման չի։ Ուղղակի պետքա ներդրում անեք, փողա պետք։ Ինչ ներդրում։ Դու գիտես, որ ոչ բանկում, ոչ էլ գրպանում ես, ես միլիոններ չունեմ։ Հասկանում եմ, հեր չեմ, բայց այսի 100% աշխատող գործը չես պատկերացնի, մեկին 10 կարանք փող աշխատենք։ Հա, կարող է եվ տենց է, բայց ես փող չունեմ, ինչ կարամ անեմ։ Ես էլ հույս ունեի, կօգնես ինձ։ Եթե տենց է, թող ինքը ներդրում անի, դու էլ աշխատի։ Չէ, հերս, այդպես չի, պիտի 50-50 կսվենք, հասկանում ես։ Չգիտեմ ինչ անենք, տղա ջան։ Պապ, մենք ուրիշ տարբերակ եկա մի բան եմ մտածել։ Ինչ ես մտածել, ասա տեսնեմ։ Արի, ես տունը գրավ դնենք ու փող վերցնենք։ Ես կյանքում տենց բան չեմ անի։ Պապ, ես լուրջ փողերի մասին եմ խոսում, հասկանում ես։ Ես էլ ասում եմ, որ ես տունը ես իմ քրտինքով եմ առել ու սարքե։ Ես այդ ռիսկի չեմ գնա։ Խրլիշ չկա, պապ։ Ինչ հիմա տղես, կաթը չկա։ Լավ, հիմա ինչ ես ասում երես։ Ես ասեցի պրծա։ Հետո ես քեզ քանի անգամ եմ ասել, քանի ես սաղ եմ, քո միակ աշխատը քեզ կյանքը վայելելն է։ Ուղղակի կարա ես գործը մեր համար լավ ապակա դառնալ։ Բան չասեցի տղա ջան։ Կարող է տենց է, բայց քանի ես սաղ եմ, ես տունը բանկում գրավ չի դրվի։ Ուրիշ բան մտածի, ես էլ ինչով կարող եմ կօգնեմ։ Ես ինչ էր նշանակում։ Եվ որ տղետ ընգելա հարսի ջերերը։ Նորմալ բան ասա հասկանամ էլի։ Տղա ջան, ամբողջ օրը հաց չես կերել, սոված չես։ Ավելի մամ, ախորժեք բաբշե չկա։ Դու հորից հատ մի նեղացի։ Ասմա մի նեղացի, բա ինչ անեմ։ Ազի մի հատ գործը կապել են էլ չի ուզում օգնացել։ Ախր շատ ռիսկային բան ես ասում։ Էլի ասում ես ռիսկային։ Գործ է էլի, մեն հատ փողը պետք։ Հա, ես այդ գործից չեմ հասկանում, բայց ախր գիտես հերդ ինչ դժվարությամբ այս տուն տեղը դրել։ Չես խիաթում, եթե ես մի գրամ կկասկածեի, նման բան կառաջարկի, որ տունը գրավ տնենք։ Հայ, ես չեմ ասում կասկածում ես, առաջարկում ես, բայց ինքդ էլ չգիտես ինչ կա ռիսկային ա։ Ավելի մամ։ Լիլիթ ինչ ասում։ Լիլիթ ինչ ասկանում, որ մի հատ էլ բան ասի։ Այսինքն։ Այսինքն էլ, որ իր կարծիքս թե կարևոր չի, դուք եք տան տերերը։ Մամ ջան, արի քարը փեշցը թափի ու պապային համոզի, որ իմ ասածով անի լավ։ Վարսիկը շատ էր ուզում, որ թո համար ինչ-որ բան անել, սակայն նա կասկածներ ուներ։ Մի կողմից չէր ցանկանում որդու առաջին նախաձեռնությունը մերժել, բայց և չէր ցանկանում ավելորդ ռիսկի գնալ։ Դու հասկանում ես ինչ ես ուզում անես։ Ուզածը դե չի։ Ինչը, որ ես տնից էլ զրկվենք։ Սի դու ես ինչ մարդ ես։ Ավետ, ես Գևորին լավ գիտեմ, դրա նմաններին պետ չի վստահել։ Հələ մենք նորմալ խոսա։ Դու Գևորին որտե՞ս գիտես։ Կամ ի՞նչ գիտես, ինչ հնարավորություններ ունի այդ տղային, ինչ առաջարկում։ Ասածս այն է, որ պետք չի նման քալի կուրորեն դիմել։ Ո՞վ բան եմ ասում։ Չէ, դու կոնկրետ Գևի մասին ես խոսում։ Հələ ասածս տենամ ի՞նչ գիտես։ Տենես սրտից խոսում ես, այնքանով որ ինձի հետ պայես այդ գործից։ Ավ, եթե նորմալ գործ ելներ, ինչու՞ պիտի ուզեի, որ դու ձեռքիցը դեթի բաց թողեիր։ Ասեմ, այն որ առավոտից երկուն կյանքս ուտե, ինչ որ բողոք էր, թեմա ունենայիր խոսալու։ Լավ է, լավ, հո երեխա չես։
Լսի, ես քեզնից բան չեմ հասկանում։ Չեմ աշխատում, ասում ես աշխատի։ Աշխատանք եմ գտել, ասում ես մի աշխատի։ Կլինի մի բան, որ դու գող լինես։ Բայց ի՞նչ բայց, զզվսիր արդեն։ Ես չէի սպասում, որ դու քեզ sense կպայես իմ հանդեպ։ Ավետ, ես զգուշացնում եմ։ Զգուշացնելու փոխարեն գիտես ինչ արա, սանկի հորդ, ասա թու մեջ կոպիկ փողուարկի օգնի։ Հարկամ ասա ու մի ինչ ես ասում։ Լավա կեսրարս ես ամեն ինչին դեմա։ Այդ խապեպա Գևորին ոնց կարելի է հավատալ, զարմանում եմ ես ուղակի։ Ես եկակ, ամեն ինչ նորմալ է, անհանգիստ էի շատ։ Անհանգիստ խեր, ինչ ա եղել որ։ Իմ զանգում եմ կամ անջատված ա կամ չեք պատասխանում։ Դե որ չենք պատասխանում, ուրեմն բանկում հարմար չէր որ խոսայինք։ Այդ ասա, ինչի ես սենց խառնվե իրար։ Բանկում, ես երեքով բանկի գնացել։ Այո, որովհետև բոլոր սեփականատերերի համաձայնությունը անհրաժեշտ էր գործարքի համար։ Հավատս չի գալիս, պաստորեն դուք։ Այո, իմ ծնողները միշտ իմ կողքին են եղել, ի տարբերություն քեզ։ Իմ կարծիքով դա մեծ սխալ է։ Լսի, Էրիկա կռաս է։ Աղջիկ ջան, այստանը կա մի բան, որ կատարվի ու քո դուրը գա։ Ախր պա, պետք է որ վստահելի մարդ չի։ Աղջիկ ջան, դու քեզ շատ վատ ես սպառում։ Մենք քեզանից տարիքով մեծ ենք, ու եթե որևէ բան որոշել ենք, բարի եղիր հարգել մեր որոշումը։ Վարսիկին ու Ավետին հաջողվել էր համոզել Նվերին գրավ դնել բնակարանը։ Լիլիթը չգիտեր ինչպես նրանց համոզեր, որ դա մեծագույն սխալ էր։ Իսկ տան բոլոր անդամները համարում էին, որ Լիլիթը պարզապես իր բնավորության համաձայն ամեն ինչ շապազանցնում է և տեսնում միայն բացասական կողմը։ Գնացիր բանկը։ Չէ, պապայի ուղարկած գումարը դեռ չէր նստել։ Հետո էլ բանկում ընդմիջման ժամ էր։ Լիլ, հաստատ ուղարկելու է, չէ՞ պապատ այդ փողը։ Վայ Ավետ, ասեցի հա։ Հա, ո՞նց ես խափեցի։ Ո՞նց։ Այս ժամանակ որ ասում էի, ոչ մեկը ինձ չլսեց։ Հասկացա։ Մինչև կյանքից վերջ պետք է երեսով տաս։ Չէ, ինչի՞ եմ երեսով տալի որ։ Աստված գիտի ինչքան կապրենք այս տանը, այս պայմաններում։ Հենց գալիս է տոկոսի տալու օրը, չգիտենք որտեղ իսճարենք։ Ես ինչ իմանայի, որ պետք է Գևորին սկցեր։ Իսկ տեսնես չկար մեկ, ով քեզ զգուշացնում էր նման քայլ չանեիր։ Իսկ եթե ամեն ինչ լավ լիներ, ասենք ծեր քեզ պահելու։ Նման քայլ անելուց առաջ 100 չափում են մեկը կտրում։ Լսի, հա ովս է ճունեմ ալիլո։ Դու գնաթես բանկը բացավ թե չէ։ Չէ, շուտ է դեռ։ Ավետ դու հասկանում ես, չէ՞, պապան ամենամիս այդ փողը չի կարա ուղարկի։ Այդ գումարը տալու համար դու պետք է մտածես։ Սի դու ես այս տան մեջ ապրում, այդ նույն տան մեջ, որտեղ որ մենք ենք ապրում։ Ինչ փողա, որ հորդ համար էտի, մտածում ես։ Այն ժամանակ ինձ հարցրեցիր, որ հիմա պապայիս վրա ես այդ հոգսը գցել։ Երիկա լացես, հա։ Այդ իր համար 2 կոպեկ բանը։ Տենց մի ասա, պապաս այդ 2 կոպեկը աշխատելու համար իր տուն տեղ թողել, գնացել է ու տանջվում է։ Գոնե հարգանքով խոսա, գնա դե այդ ամեն ինչը։ Լսի։ Դու մտեղ ասիր, գիտես ինչ անցավ մտքովս։ Ինչ։ Ասում եմ կարողա։ Հենց էր տունը, որ դատարկա, վարձով տանք։ Մենք ամենացող չկալի, վարձով տանք, ոնետ վարկի մի մասը դուրս կգա, հեշտ կմուծենք։ Ես իմ ծնողներին տենց բան կյանքում չեմ առաջարկի, Ավետ։ Լավ, արի գոնե մենք տեղափոխվենք ձեր տուն, որական տունդ։ Մեր է վարձով տանք։ Չէ, դու իմ նոր տանը հետ գործ չունես։ Չես ուզում էլի, ինձ գոնե օգնած լինես։ Ես արդեն հոգնել եմ քո անպատասխանատու քայլերից։ Ժամանակին ով քեզ դու խեր տալի, իրանից է օգնություն խնդրի։ Ես հորս մորս մասին ես տենց խոսում։ Ես ես խոսակցությունը շարունակելու ցանկություն ընդհանրապես չունեմ։ Ես առավել եւս։ Ոնց չմտածես, որ հենց 2 կոպեկ ուղարկումը պետք է լեզու երկարացնես։ Հերիքա Ավետ, մի քիչ հարգանքով խոսի, համիմ համ պապայիս մասին։ Շատ ես փոխվել Լիլիթես վերջերում։ Չես կարծում, որ դրա համար պատճառներ կան։ Ես էլ հետ եմ ասում, մտածում ես, երե 2 կոպեկ ուղարկես, պետք է գլուխս կախեմ, սխալվում ես, Լիլիթ աղջիկ։ Ավետ,
Ավետ, Ավետ, Ավետ, զզվում եմ։ Անտանել ես դար արդեն Լիլիթ։ Յակ։ Որոշ ժամանակ անց Լիլիթն ու Ավետը ամուսնալուծվեցին։ Բազմաթիվ փորձերից հետո Լիլիթը հասկացավ, որ Ավետը երբեք չեր փոխվի։ Նա հասկացավ, որ չեր կարող ապրել մեկի կողքին, ով չուներ ու չեր ցանկանում պատասխանատվություն կրել իր քայլերի համար։ Նվերը Վարսիկն ու Ավետը կորցրին իրենց բնակարանը։